Ուսումնական տարին ավարտվել է իսկ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հովանու ներքո գործող Էրնեկյան Հանրակրթական դպրոցում դեռ Երուսեռը։ Ուսուցիչներն ու աշակերտները հավաքվել են կրթօջախի առաջին տնորեն Լուսահոգի Սահակ Զաքարյանի հուշախբյուրի բացման արարողությանը։ Կրթօջախը 5 տարի առաջ Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ եւ արգենտինահայ գործարար Էդուարդո Էրնեկյանի բարերարությամբ անցավ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հովանու ներքո։ Երկու 250 երեխայի համար նախատեսված դպրոցն այսօր շուրջ 280 սան ունի։ Այս տարվա 19 շրջանավարտներից 2-ը Գևորգյան հոգևոր ճեմարանում ուսանելու ցանկություն են հայտնել եւ նախապատրաստվում են ընդունելության քննություններին։ Ուսումնական տարին հաջող էր մեզ համար, շատ երեխաներ մասնակցեցին օլիմպիադաներին, մենք ունեցանք միջազգային մրցույթի ոսկե մեդալակիր Մոսկվայում 28 երկրներից հավաքված այդ երեխաների մեջ ոսկե մեդալակիր ունեցանք, նման հաջողություններ, սպորտի մեջ ունեցանք հաջողություններ, շախմատում ունեցանք մեր աշակերտը մեծահասակների մեջ երկրորդ տեղ բռնեց։ Նախ կարգու կանոնն է լավ այստեղ, ուսմանն են շատ մեծ ուշադրություն դարձնում, հետո հոգևորի հետ են շփվում, դա շատ կարևոր է երեխաների համար։ Տարեփակման արարողությանը աշակերտները ներկայացրին տարվա հաջողությունները։ Ներկա էր նաև Էդուարդո Էրնեկյանի ներկայացուցիչը Մարսելո Վենդեն։ Աշակերտներն ամեն կիրակի մայրտաճարում պատարագի են մասնակցել, իսկ մեծ պահքի ընթացքում տարբեր եկեղեցիներում խոկման արարողություններ նախաձեռնել։ Կրթօջախը նաև կայացած խմբակներ ունի։ Հիմա էլ պատրաստվում են մասնակցել կրթության գիտության նախարարության նախաձեռնած ցեղասպանության 100-ամյակին նվիրված ծրագրին։ Արդեն կազմվել է միջոցառումների ցանկը։ We are very happy with the school. Ամեն տարի մեզ գոհացնում են աշակերտների արցանագրած հաջողությունները։ Մենք շատ երջանիկ ենք այդ արդյունքները ու աշակերտների առաջընթացով։ Այս ամենը ես իհարկե փոխանցում եմ պարոն Էդուարդո Էրնեկյանին։ Նրան դա շատ է ոգևորում ու ցանկանում է ավելին անել, որպեսզի երեխաները ավելի հաճույքով սովորեն։ Աշակերտներին ոգևորելու համար ամեն ուսումնական տարվա ավարտին լավագույն աշակերտ մրցույթի բոլոր անվանակարգերում հաղթած աշակերտները պարգևատրվում են պատվոգրերով ու նվերներով։ Այս տարի Կոնվերս բանկը եւս անակնկալ նվերներ էր պատրաստել։ Հենց այս բանկում են պահվում բարերարի կողմից աշակերտներին ամեն տարի հատկացվող գումարները, որ ստանալու են դպրոցն ավարտելուց հետո։ Առաջիկայում երեխաները մի քանի հերթափոխով իրենց ամառային հանգիստն անվճար կանցկացնեն Հանքավանի ճամբարում։ Տեսնելով, որ աշակերտների թիվը տարեց տարի ավելանում է, բարերարը որոշել է դպրոցի համար նոր մասնաշենք կառուցել՝ նոր ժամանակակից դասասենյակներով, լաբորատորիաներով, մարզադահլիճներով եւ հանդիսությունների սրահով։ Նոր դպրոցը նախատեսված է 600 աշակերտի համար։ Կառուցման աշխատանքները սկսվել են նախորդ տարեվերջին։ Ծնողներ ընտանիքներով այցելում են շինհրապարակ տեսնելու, թե այդ դպրոցը երբ ինչպես է զարգանում, ինչպես է առաջ գնում եւ երբ է ավարտվելու, եւ ոնց որ տես ժամկետից շատ վաղ պետք է ավարտվի շինարարությունը, ուրեմն եւ մենք բոլորս էլ դրան սպասում ենք։ Թեև շինարարական աշխատանքները նախատեսված է ավարտին հասցնել 2016 թվականին, բայց հայր Վարդանը հույս է հայտնում, որ աշակերտներն արդեն մյուս ուսումնական տարին կդիմավորեն նոր ու հարմարավետ մասնաշենքում։ Վիկտորիա Կարապետյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։